Իրանց բագրան զոնան էլ պետք չէ 500 մետր հեռու չէ դո։ Եսին վեբ կոկտեվի, սպասով կայց կոկտեվին, կարելով կայց կոկտեվին։ Հեկավարություն թո որոշ պատարնի չէ։ Հեմի, քաղի ժամանակ արեք այս ձևի նկարեք, ձայնագրեք, տեսեքով քաղ։ Քաղին պզնանորա նոր կզին արեք ազդուցեք։ Եդի պետք է մար հողնը, քեղի հողնը, մար արորավայնը թխման անասուն նազը։ Համաձայն է, նույն հենքերը ունի ծանգացած տերը, ջիգրաշելը պարկասում ունի ծանգացած տերը, ամեն թուղիտ, նույն է հինքարությանը տերին թեմին համար մի դասում։ Սակրբլոյի նախագահն ինձ գործել է այստեղ, այդ տեղում հարցի բազմանան չափանական աշխատանքները, ոչ 500 մետր տեղում, որտեղից եք ուզում, ինչ առընտրումների վրա է, եկենք հարցապարզապես 500-ից դուրսի մասին որ նորից լրացի ժամանակասրությունը արկել կա, առաջացնել ճյուղի տնի համար ամուսնու վրա։ Մեր հողը Բանասելու չէ, խանկարելու։ Նա նա խանկարի գիրալ։